Նախ այդ Փաշինյանի ելույթը ինչպես է գնահատում, արդյոք Հայաստանի ղեկավարը իրավունք ունի գնալ եւ եվրոպական հարթակներից բողոքել իր ընդդիմությունից եւ եկեղեցուց։ Գիտեք, այսպես ասեմ, մենք հիմա այստեղ ենք նաև հանուն այդ ուժեղ խաղաղության, որ բոլորս ուզում ենք, եւ ինչ վերաբերում է վարչապետի հայտարարություններին, իր դեպքում դա նորմալ է, մենք պարբերաբար ականատես ենք լինում, թե ինչպես է վարչապետը հարձակվում տարբեր հարթակներում եկեղեցու վրա, ընդդիմադիր ուժերի նկատմամբ ոչ հարիր հայտարարություններ է անում։ Մենք արդեն նշել ենք, որ մեր պայքարը մենք շարունակում ենք եւ հունիսի 7-ին ուժեղ Հայաստանը անպայման հաղթելու է եւ մենք ունենալու ենք ուժեղ խաղաղություն, իսկ ուժեղ խաղաղությունը դա մնայուն երկարաժամկետ խաղաղությունն է։ Այս խաղաղությունը, որը որ ներկայացվում է գործող իշխանությունների կողմից, դա ոնց ասեմ, փխրուն եւ թույլ խաղաղություն է, ոչինչով չերաշխավորված։ Այսօրվա բոլոր պայմանավորվածությունները, որոնք որ կան մեր հարևան պետությունների հետ, խոսքը Ադրբեջանի մասին է, ոչինչով երաշխավորված չէ։ Դուք ինչպես եք երաշխավորել։ Մենք նշել ենք, որ երկրում էս աշխարհագրական, աշխարհաքաղաքական իրավիճակը։ Մենք նշել ենք, ինչքանով են աշխատում։ Մենք նշել ենք, որ այդ կապակցությամբ նշել ենք, որ մեկ երաշխավորող ունենալը բավարար չէ, պետք է մեկից ավելի երաշխավորողներ, որովհետև աշխարհը շատ արագ է փոխվում եւ շատ հաճախ կարող է լինել դեպք, որ այդ մեկ երաշխավորողը չկարողանա, այդ մեկ երաշխավորողը, այդ մեկ երաշխավորողի գործոնը չաշխատի։ Մեզ պետք են մեկից ավելի երաշխավորողներ, այլ ոչ թե վկաներ։ Իհարկե լավ է, որ այսօրվա խաղաղության գործընթացում ներգրաված ունենք վկայի կարգավիճակով, վիճակով խոսքը TRIPP-ի մասին է, Ամերիկայի Միացյալ Նահանգներին, բայց մենք կողմնակից ենք նրանք, որ պետք է խորացվի, պետք է witness հասկացությունից մենք գանք երաշխավորող հասկացություն։